Ռուստավի քաղաքին ավելացվել է ևս մեկ վերանորոգված հանգստի գոտի։ Անկախության հրապարակը բացել են պաշտպանության նախարար Ջուանշեր Բուրջուլազեն, Ռուստավի քաղաքապետ Նինո Լացաբիձե և Քվեմո քարտլի պետական հոգաբարձու Գեորգի Դոխթուրիշվիլին։ Ամբողջովին վերականգնվել է Ռուստավի փարքի ծառուղի հայտնի տարածքը։ Հրապարակի հուշահամալիրները հիմնովին վերանորոգվել են, այդ թվում Վրաստանի անկախության և տարածքային ամբողջականության, ինչպես նաև համաշխարհային խաղաղության համար մարտերում զոհված վրացի մարտիկների հիշատակը վերջացնող հուշարձանները։ Վերանորոգված հրապարակն ունի հետիոտնի և հեծանավային ճանապարհ, կանաչ տարածքներ, արտաքին լուսավորության ցանց, ոռոգման համակարգ և հանգստի գոտիներ։ Հանգստի տարածքը հարմարեցված է հաշմանդամություն ունեցող անձանց համար։ Ծրագրի իրականացումը մեկնարկել է այս տարվա գարնանը։ Հրապարակի վերականգնումն իրականացվել է Ռուստավի քաղաքապետարանի նախաձեռնությամբ։ Միջոցառմանը մասնակցել են պաշտպանության ուժերի ղեկավարները, Քվեմո քարտլիում պետական հանձնակատարը, Ռուստավի քաղաքապետարանի ներկայացուցիչներ և տեղի բնակիչները։